տպավորություն չկա հենց Ադրբեջանի պահվածքից, բայց Բլինքենը երեք հայտարարել է, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագիրը հավանականություն կա ստորագրելու, մեծ է հավանականությունը, դրան գումարած վարչապետն էլ ասում էր, որ նույնիսկ այդպիսի խաղաղության պայմանագիրը երաշխիք չէ, որ էսկալացիա չի լինի, եւ Արցախի հետ կապված, ասենք թե խաղաղության պայմանագիրը ստորագրում ես, դա նաեւ ենթադրվում էր վարչապետի ասածից, եւ հաջորդ օրը էսկալացիա է լինում, մենք ունենք պլան Բ, եւ այդ ոնց է որ պատրաստ ենք հիմա, ի՞նչն է խթան հանդիսացել Բլինքենի այդպիսի հայտարարության։ Հաշվի առնելով, որ մենք Հայաստանի Հանրապետության պաշտոնյաներ ենք, այլ ոչ թե Ամերիկայի Միացյալ Նահանգների, մենք չենք կարող պարզաբանել, թե ինչու է Բլինքենը ասում այս կամ այն բանը, համենայն դեպս ես ոչ թե մամուլի հաղորդագրություն եմ նայել այդ մասին, այլ ես ինքս լսել եմ Բլինքենի և Մենենդեսի այդ ողջ երկխոսությունը, և այնպես չի, որ նա ասում է, որ պատրաստ կա ստորագրման համար արդեն պատրաստ փաստաթուղթ, նա ասում է, որ մենք աշխատել ենք երկու կողմերի, թե ղեկավարների, երկրի ղեկավարների և թե արտաքին գործերի նախարարների հետ, և համենայն դեպս մենք որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ և Հայաստանի Հանրապետության պաշտոնյաներ, մեզ համար առաջնային պետք է լինի մեր պաշտոնյաների դիրքորոշումները, առայն թե իրենք ինչ են պատրաստ ստորագրել, թե այս պահին և թե այս պահին բանակցային պրոցեսում ինչ վիճակ է և որ կետում ենք մենք կանգնած, իսկ այդ մասին բավականին կարծում եմ բաց խոսել է Հայաստանի Հանրապետության վարչապետը իր ասուլիսի ժամանակ, և ինքը հենց ձեր բարձրացած հարցը, որ դուք այստեղից տալիս եք, հենց վարչապետն է ասել, որ այս պահին, եթե չկա երաշխիք, որ խաղաղության պայմանագիրը մենք ստորագրենք, հաջորդ օրը մենք չենք ունենալու նոր էսկալացիա, ապա մենք չենք կարող խոսել այն մասին, որ ունենք այնպիսի փաստաթուղթ, որը պատրաստ ենք ստորագրել, և եթե լիներ այդպիսի փաստաթուղթ, մենք դա պետք է ընկալենք որպես բավականին լավ նորություն, ցավոք այս պահին այդ փաստաթուղթը չկա։ Ուղղակի հենց դրա շարունակություն որպես հարցնեմ, իսկ որ վերադարձրել են ադրբեջանցիները առաջարկները, ասենք դրանք էլի նախորդ պնդումներն են, թե ինչ-որ մի բան փոխվել է, գոնե։ Ամեն ուրեմն փոխանցումներից հետո փաստաթղթերի բնականաբար դրանցում որոշակի փոփոխություններ տեղի են ունենում, մենք փորձում ենք լինել կարուսողական, ելնելով Հայաստանի Հանրապետության պետական շահերից և մոտարկել, հա, մեր մոտեցումները տարբեր հարցերի շուրջ, բայց ինչպես գործընկերս նշեց արդեն, այս պահին հողի վրա Ադրբեջանը, Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը շարունակում է ագրեսիվ ապակառուցողական հրետորաբանությունը, շարունակում է ճնշում գործադրել ուրեմն Լեռնային Ղարաբաղի բնակչության վրա, ապօրինաբար փակ պահել Լաչինը, իսկ արդեն ձեր նշած փաստաթղթերում էլ, այո, դեռևս տեղ են գտնում Հայաստանի Հանրապետության համար անընդունելի ուրեմն կետեր, և դրա համար էլ դեռևս մենք չենք եկել ընդհանուր եզրերի, և խոսակցությունը շարունակվում է, իսկ ինչ վերաբերվում է արդեն մեր միջազգային գործընկերների տարբեր մեկնաբանություններին, մենք բոլոր մեր գործընկերների հետ շատ ինտենսիվ և արդյունավետ աշխատում ենք, շնորհակալ ենք մեր բոլոր գործընկերներին, ովքեր փորձում են ուրեմն միջնորդել, որպեսի Հայաստանի և Ադրբեջանի միջև ստորագրվի խաղաղության պայմանագիրը, և մենք այս ճանապարհով շարժվելու ենք առաջ, ելնելով Հայաստանի Հանրապետության ուրեմն պետական շահերից, և այո, Հայաստանի Հանրապետության համար էլ շատ կարևոր է, որպեսի ստորագրվի խաղաղության պայմանագիրը, բայց ստորագրվի այնպիսի խաղաղության պայմանագիր, որտեղ կապահովվի ուրեմն Հայաստանի Հանրապետության անկախությունը, սուվերենությունը և անվտանգությունը։ Շնորհակալություն։ Ազատություն։ Պարոն Հովանեսյան, կարող ենք ասել, որ հաշվի առնելով այդ ստեղծված իրավիճակը փակուղային